իրանց հետ ֆինիշն եմ հասել։ Ալբերտ Ահարոնյանը 72 տարեկան է, վարչապետի գավաթ սիրողական խճուղային հեծանվավազքի մրցաշարի ամենատարեց մասնակիցը։ Ոչ տարիքը, ոչ էլ մրցաշարի բարդությունները բնավ չէին կարող խոչընդոտել, որ մրցի 18 կամ 40 տարեկանների հետ։ Խորհրդային տարիներին Երևանում առաջին հեծանի վարողներից է, Հոլանդիայում սիրահարվեց հեծանվին ու հայրենի քաղաք վերադարձավ այդ սերը սրտում։ Երևանում էի ապրում այն ժամանակ, հեծանիվով լասովետական Արլյոնը դրանով վարձանում էի մանումենտ, մանումենտի այգին, մանումենտի լիճը ընդ է լողանում, ու տենց կամացքանց սկսվեց։ Սկսվեց ու այլևս անբաժան է կյանքից, առողջության ու լավ մարզավիճակի գրավականը հեծանվով անգամ Սևանի շուրջ բոլորն է անցել, մտադիր է մասնակցել նույնիսկ վազքի մրցաշարերին։ Անպայման։ Հաճույքով։ Ոչ միայն Ալբերտ Ահարոնյանին, այլև մասնակիցներից շատերին է ոգևորել այս մրցաշարը։ Ամեն առավոտ հեծանի վարելով օրը սկսողները այլ կերպ չեն էլ պատկերացնում, նմանօրինակ մրցաշարերն էլ ոգևորում են։ Առողջ ապրելակերպի կարևոր բաղկացուցիչ է։ Եթե կարող ես քո սեփական ուժերով առանց որևէ ինչ-որ ջանք թափելու հաճույք ստանաս ու նաև լինես առողջ, ինչու՞ չէ։ Առաջին անգամ անցկացվող այս մրցաշարի նպատակը հեծանվային սպորտի և առողջ ապրելակերպի մասսայականացումն է։ Այս անգամ մրցաշարին 360-ից ավելի մասնակից կար, կանայք ու տղամարդիկ պայքարեցին հավասար պայմաններում։ Ես անձամբ մտածում էի, որ շատերին հավաքելով ենք գալու մրցուղուց, ու մենք դրա համար հատուկ ավտոբուսներ էինք պահել, շտապօգնության 6 մեքենա էինք հավաքել։ Փառք Աստծո, որևէ խնդիր չառաջացավ։ Մրցաշարը 2 տարեկան խմբով է անցկացվել։ Մրցանակային ֆոնդը 15 միլիոն դրամ։ Այդ պատճառով էլ պայքարը թեժ էր։ Շորժա Սևանալճի թերակղզի ճանապարհահատվածի 40 կիլոմետրը հաղթահարելը հեշտ չէր։ Ինքը բավական բարդ տարածք է, եւ վերելքներ կան, եւ վայրեջներ կան։ Մենք ամենաբարձը չենք ընտրել, որովհետեւ սա սիրողական մրցում էր, բայց ամենադյուրինն էլ չենք ընտրել, որովհետեւ պետք է պայքար մղել։ Բավականին բարդ էր իրականում, 40 կիլոմետր էր, որովհետեւ իսկ սիրողական հեծանվորդների համար 40 կիլոմետրը բավականին երկար ճանապարհ է։ Արան մրցաշարի առաջին տեղը զբաղեցած մասնակիցներից մեկն է։ 2012-ից մասնակցում է հեծանվավազքի սիրողական բոլոր մրցաշարերին, վստահեցնում է՝ բարձր արդյունքի գրավականը լավ մարզավիճակն է։ Վերջնագիծը հատեց 65 րոպե 34 վայրկյանում։ Հավատացնում եմ ձեզ, որ դա պրոֆեսիոնալ հեծանվորդներին նույնպես պատիվ կբերեր, եթե այդ ժամանակում գային հասնեին վերջնագից։ Վարչապետի գավաթի առաջին խաղացան ամենաարագ հեծանվորդն է Հարասարքսյանը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը մասնակցության համար շնորհակալություն հայտնեց բոլոր հեծանվորդներին եւ վստահեցրեց՝ մրցաշարն ամենամիայն դառնալու։ Վարչապետը նմանօրինակ միջոցառումներ անցկացնելը կարեւոր է համարում հենց այս օրերին։ Ինչպես պարտությունները վերափոխել հաղթանակների։ Առաջին հերթին ապրելով, զարգանալով, առաջին հերթին ապագայի նկատմամբ լավատեսությունը նորոգելով, քայլ առ քայլ մեզնից յուրաքանչյուրին սեփական ուժերի նկատմամբ վստահությունը վերականգնելով, սա հարգանքի տուրք է մեր բոլոր նահատակներին, որովհետև մենք ասում ենք նրանց, որ մենք այսօր ապրում ենք իրենց շնորհիվ։ Վարչապետի գավաթ սիրողական հեծանվավազքի մրցաշարի ընթացքում լավագույն արդյունք ցույց տված մասնակիցները դրամական պարգևներ ստացան։ Առաջին տեղի համար 1 միլիոն դրամ, հաջորդաբար 600 000 և 400 000-ական դրամ։ Պարգևատրվեցին նաև մինչև 20-րդ տեղերը զբաղեցրած մասնակիցները։ Մրցաշարի արդյունքներով կարող ենք ասել, որ գաղափարը կայացավ, գաղափարը կայանում է, իհարկե նա անընդհատ կլավարկվի, և մենք այս մրցաշարերը պարբերաբար կկազմակերպենք, հույս ունեմ ամեն տարվա հետ ավելի ու ավելի լավ տրամադրությամբ և մասնակիցների ավելի մեծ շրջանակով։ Իդեպ, վարչապետի ուշադրությունից չվիրիպեց նաև մրցաշարի 72-ամյա մասնակիցը, նա ևս կպարգևատրվի հատուկ մրցանակով, իսկ առջևում ևս 3 մրցաշար է՝ մարաթոնային վազք, լող, սեղանի թենիս։